Թուրքիայի հետ կրկին ունենք դինամիկ երկխոսություն, դրական երկխոսություն, հիշում եք երևի, որ երկու երկրների փորձագետները, գերատեսչությունները աշխատանքներ էին տարել սահմանին գտնվող անցակետի ենթակառուցվածքների վիճակը գնահատելու շուրջ, և հիմա այդ աշխատանքները տարվում են, տարվելու են Կարս Գյումրի երկաթուղային անցման հետ կապված ենթակառուցվածքների գնահատման ուղղությամբ, և մեր երկխոսությունը նախ և առաջ այն մասին է, որ երկու երկրները պետք է հաստատեն դիվանագիտական հարաբերություններ, բացեն սահմանները, ունենան տրանսպորտային և այլ հաղորդակցություն, և ընդհանրապես կարգավորեն իրենց հարաբերությունները։ Նաև գաղտնիք չի, որ Թուրքիան այս գործընթացը որոշակիորեն կարապում է Հայաստանի հարաբերությունների կարգավորման հետ Ադրբեջանի հետ։ Մեր գնահատմամբ սա այնքան էլ կարուցողական մոտեցում չի, և մենք մեր երկխոսությունը Թուրքիայի հետ ունենք առանց նախապայմանների, ունենք կոնկրետ պայմանավորվածություններ, սկզբում մասնակի սահմանը բացելու երրորդ երկրների քաղաքացիների համար, և Հայաստանի և Թուրքիայի դիվանագիտական հանձնագիր ունեցող քաղաքացիների համար, և այլն։ Կան նաև մի փոքր ավելի փոքր մասշտաբ, եթե թույլ կտաք ասել, համատեղ որոշակի նախագծեր, օրինակ ԱՆԻ մշակութային ժառանգության հետ կապված, և այլ, ԱՆԻ կամրջի հետ կապված, և այլն։ Այսինքն այստեղ ուզում եմ ասել, որ ևս կա դինամիկ երկխոսություն, և ես ուզում եմ կրկին լավատեսություն հայտնել այն մասին, որ մենք մոտ ապագայում կունենանք նաև այստեղ առաջընթաց։